Ամենամեծ բացասական ազդեցությունը Հայաստանի վրա կարող է ունենալ անկայունությունը Իրանի ներսում, փախստականների հնարավոր հոսքը, որովհետև Իրանի հյուսիսում, որտեղ երեք սահմանակից երկիր ունի, Թուրքիան, Հայաստանը եւ Ադրբեջանը, Թուրքիան հսկայական պատ է կառուցել իր սահմանին, որպեսզի փախստականներ թույլ չտա, որովհետև իր անվտանգության վախը այն է, որ փախստականները այդ հատվածից քրդաբնակ շրջաններից են լինելու եւ իր մոտ քրդական գործոնը սաստկանալու է։ Իսկ Ադրբեջանն էլ աշխարհում միակ երկիրն է, որ Քովիդի պատրվակով դեռևս ցամաքային բոլոր սահմանները փակ է պահում, եւ ստացվում է, որ Իրանի հյուսիսում, եթե ստեղծվի մի իրավիճակ, որ փախստականների հոսք պիտի լինի, միակ ելքը դեպի արտաքին աշխարհ լինելու է Հայաստանով, եւ Հայաստանը պիտի հնարավորինս պատրաստ լինի, բայց ինչքան էլ փորձենք պատրաստվել, մի քանի հարյուր հազարի ընդունելու հեռանկարը միևնույն է իր հետ ռիսկեր է բերելու։